բայց այդ կինո էշտերներն որ չեմ, այդ հնդկա Ֆանտոմասն որ դու հեշտերը հիշես, սպան ենք իրար։ Դե մենք քաղաքի կենտրոն կա։ Հա։ Մենք կինո դե մեր գնացող երեխա ենք, էլի խո մեզ։ Մենք էլ դեռ չենք։ Կինո Հայաստանի անունն էլ Կինո Հայաստան չէինք ասել, չէ՞, կսեինք Կինո Հնդկաստան։ Հնդկական կինոները սաղնդեր են, հա։ Հա, անպայման Կինո Հայաստան պիտի կար, հետո մի իշներ կա։ Պարոն 420 բան, սա Բոմբին հիշեմ։ Բոմբ։ Այդ ֆիլմը մեռնիմ չեմ մոռանա։ Միակ հնդկական կինոն է, որ մինչև վերջ նայել։ Նուրի։ Նուրի։ Ախմախ ֆիլմ է։ Կիրովականցի անգաջը կանչե Մկրտչյան Պավել ընկերս։ Մի հատ աղջիկա է սիրահարվել։ Հետևից կերտա վիզը ծուր խեղճ խեղճ գնայ։ Ու իմացել է, որ այսօր պիտի այդ աղջիկը երթա կինո։ Կինո Հայաստան։ Ես էլ դե տատենցս թաղն է Կինո Հայաստանով, Պավելին հանկարծ չնեղեցնեն կիրովականցի է բան։ Հելա հետը գնացի խեղճ ու կրակ։ Տոմսն առանք մտանք այդ անդեր Նուրին նայելու։ Սաղ դալիճը կանայք են, էն խոշոր աչքերով կանանցից։ Ախ, տոտան է։ Սաղ կինոն կոմենտարիները կերտալ։ Սաղ լաց Գետինը մտիս։ Վախ։ Կյանքը թաղին գետինը մտնիս բոյդ միրի ու ասպես կլոր կարմիր աչքերով, աչքերը լացակումած, ասպես տախուր գամված էկրանին գնային, մենք վտանգը զգացել ենք, հետո յանիմ թե դաստիարակված երեխա ենք, չէ, այլ երեխա ենք, հələ բանակ չենք գնացել։ Կփրկանք, բայց այնպես որ Մեկի են ամենակեշ պահին է։ Շատ չլսվի։ Մի հատ եմ ջահել երեխուց է, մի տեղենեգոп ծիծիգադուդի։ Այդ բանի մեջ։ Արդեն ֆինալի տեսարանն է, էս աղջիկը գլորավ ընկավ գետը։ Ջուրը կտանի, պատկերացնես կը, լեռնային, էս, ամբողջ գետը ջուրը կտանի էս աղջկան, ու էս աղջիկը կերգի։ Երգն էլ թարգմանած է ռուսերեն։ Գիտես իշխեր, այդ մուզիկան կամասնարկը, այդ պահին մեկ է կողքնական Любовь сильнее, значит, ինչ պես բան։ Ու ես իմ ղռղռան ձենովս անսլուխ սկսեցի երգը երգել։ Չորսը բառ չէի երգել, հետևից խոչը պամպին գլխուց։ Լուրջ, ավի Աբը բազդվեի գմարտի։